Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք ասել եք ձեր ձևակերպման մեջ բերում եմ, վախենամ Սամվել Կարապետյանը մինչև տարեվերջ բոմժ դառնա, ինչ նկատի ունեք, սա ունեզրկման մասին սպառնալիք է, թե ինչ, խնդրեմ սա մեկնաբանեք եւ պարոն վարչապետ, 2 օր առաջ աննախադեպ սպառնալիքի վերաբերյալ մի հայտարարություն լսեցինք, Միացյալ Նահանգների նախագահը հայտարարեց, որ ոչնչացնելու է Իրանի հնագույն քաղաքակրթությունը, Իրանը Հայաստանի անմիջական հարևանն է, այս հայտարարությունից հետո հետաքրքիր է իմանալ, թե Հայաստանի իշխանություններն ինչ արեցին, արդյոք գործողությունների պլան ունեին, թե ոչ, որովհետև անմիջապես մեր հարևանությամբ երկրում էր այդ գործողությունը տեղի ունենալու, իհարկե բարեբախտաբար դա հետաձգվեց կամ չեղարկվեց, բայց այնուհանդերձ Հայաստանը ինչ գործողությունների պլան ուներ, որտեղ մենք ոչ մենակ քաղաքապաշտպանության մասին հայտարարություն լսեցինք, ոչ անվտանգության խորհրդի նիստի մասին լսեցինք։ Պետք է ձեզ անկեղծ խոստովանեմ, որ այդ հայտարարությունից ժամ ու կես հետո հրավիրվել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ, որտեղ իրադրությունը քննարկվել է եւ ձեր ասած բոլոր հարցերը քննարկվել են, այո, այդ նիստի մասին հրապարակում չի եղել եւ չի եղել, ընդհանրապես ես ձեզ ասեմ, պարզապես մենք լուսաբանում ենք անվտանգության խորհրդի հերթական նիստերը, անվտանգության խորհրդի ընդլայնված ձևաչափով, ես եթե սուտ չասեմ, տենց ամիս չկա, որ մենք 5-6 նիստ չանենք, բացարձակապես տենց ամիս չկա։ Եվ վերջին մի ամսվա ընթացքում էլ մենք տասնյակ նիստեր ենք արել, որոնց մի մասը լուսաբանել ենք, մյուս մասը չենք լուսաբանել, որովհետև այսինքն դրա անհրաժեշտությունը չենք տեսել, փորձել ենք այդ հայտարարությունը գնահատել մեր դիվանագիտական կապուղիներով մեր ունեցած տեղեկատվությունը գնահատել եւ այլն, այսինքն այդ աշխատանքի մեծ մասը գաղտնիության ռեժիմում է տեղի ունենում